Տարիներ առաջ Միացյալ Նահանգներ տեղափոխված Անժելա Սարգսյանը տևական դադարից հետո սկսեց նկարահանվել հեռուստասերիալներում և սիթքոմերում։ Նշենք, որ նա բավականին ակտիվ է իր ինստագրամյան հարթակում, որտեղ էլ հայտնել է դստեր նշանադրվելու մասին։ Անժելան հրապարակել է կարևոր օրվա լուսանկարներից մի քանիսն ու գրել. 10.11.2025։ Շնորհակալ եմ իմ Աստծուն իմ երեխաների համար։ Սիրտս լի է ուրախությամբ։ Իմ միակն ու անկրկնելին նշանվեց։ Թող իմ Հիսուսը օրհնի ձեր միությունը։ Շատ հուզված եմ ձեր հարսանիքի համար։ Նաև շնորհակալություն եմ հայտնում իմ մասնագիտական ընկերներին այս հրաշալի ֆոտոշարքն իրականացնելու համար։ Այժմ առաջարկում ենք դիտել Անժելա Սարգսյանի անձնական էջի սթորի բաժնից հոլովակներ անմիջապես նկարահանման տաղավարից։ Էս էլ իմ նոր կերպարը։ Ես Ալան եմ։ Սոսկալիում։ Այս են սիրուն պուպուշ տիկին։ Ամուսին։ Կինս ա, Ալան։ Գեղեցկուհի աղջիկս ա, Սոնան։ Քյարթու տղես ա։ Անունդ ի՞նչ ա տղաս։ Կերպարը Բոբն ա, Բոբը։ Դեյվն է։ Այ շատ լավ։ Դեյվն ա, Սոնան ա, Բոբն ա, Աբոն ա, Աբոն ես եմ։ Եվ Ալան։ Եվ Ալան։ Ալան։ Սա մեր գժական ընտանիք է։ Եվ ես մեռնեմ սրտիդ։ Եվ ես մեռնեմ սրտիդ։ Ճշտի մեջ։ Ճշտի մեջ։ Ես լավ նկարահանում։ Ի դեպ, մեր այսօրվա գեղեցիկ լուքը ապահովել է Կոնֆետյանը։ Եվ այս զգեստները և ավելի լավ զգեստներ կարող եք ձեռք բերել իր խանութ շոուռումից։ Ամեն առիթների համար։ Նույնը։ Մեր ընտանիքի ամենահետաքրքիր անդամը մեծ տղաս ա, ի դեպ։ Բավականին հետաքրքիր կերպարաժորը ստացել։ Կերպարի անունը Բաբ։ Նալու արդեն նկարվում ենք մոտավորապես 9 ժամ։ Մեզ աբյուզ են անում այստեղ, հատկապես այս աղջիկը։ Անի, մի հատ տեղ նայ, որ քո դեմքը ճանաչե։ Իմ դեմքը բոլորը ճանաչում են։ Այ ինքն ա մեզ աբյուզ անում։ Արդեն ժամը 8-ն ա։ Կադրը դրեք էլի, Արման, խանում։ Որ գիշերը ուշ ժամի նկարում ենք, մարդիկ հոգնած են, այս տեսքը ունի։ Մի հատ կադր էլի, խնդրում եմ։ Ի մութ բան եմ նայում, արժի ես մութ բան նայեմ։ Վերևինը միացրու։ Սա էլ իմ Սենց էս կողմ աղջիկը։ նայում եմ մութ ա դեմքը, էս կողմը նայում եմ, ահա շատ լավ ա։ Okay, կա Տրախճակի դուրս արի։ Սա նորմալ է, սա Արման, բումը մի հատ նայի։ Հանգստանում ենք։ Մի հատ ռոմանտիկան ցույց տուր մեզ։ Ցույց տուր, ինչ ես սարքել ինձ համար։ Բոլորին, այսօրվա մեր նկարահանումը այ այսենց սիրուն տեղում ա։ Ձիեր ենք քշելու, պուպուշ բաներ ենք տեսնելու։ Այստեղ նաև կա նիզակներով են սովորացնում, ոնց կրակես կամ նետերով։ Շատ սիրուն վայր ենք եկել։ Տեղը չեմ ասի։ Ֆանտաստիկ լավ բան ա։ Մի հատ տես։ Go. Go. Անժելա, ինչ ես անում։ Էլի նայ ինչ դիրքով է։ Սենց ենք երեխեքին նայում։ Խնդալու է այտերից։ Ճիշտն ասած, կյանքիս մեջ նորից սիրահարվել եմ։ Էս ա սիրելիս աղջիկը, կյանքս ոնց ես։ Որոշել եմ տանը ինձ ծանոթացնեմ։ Ես էլ կպած տեքստ եմ ասում։ Մեր կիսուրն է, էս է։ Ձեզ լուրջ պահեք։ Մաման եկավ, մաման եկավ։ Տեսած Ասում է հելի հարց ա։ Մանկապարտեզում չէիք եղել, ինչ եք տես ոգևորվել։ Մենք արդեն թոռի համար պետք է նայենք, ոչ թե Թոռների համար եկել են տեղ։ Որ ամուսնացել ենք, ուզում ենք միանգամից թոռ ունենանք։ Ասում են թոռը ավելի լավ է, չէ՞, քաղցր։ Այս մեր գյուղի տանը վերջին տեսարանը նկարեցինք, վերջացրեցինք ստեղ։ Այ հիմա վայելում ենք մեր երեկոն։ Շուտով նաև խաղալու ենք։ Դրա համար ես եկել կյանքս։ Հա, բա ոնց։ Բա առանց մաֆիա։ Բարի չքնած լույս բոլորին։ Ինչ ա անում Եվան նկարահանման հրապարակում։ Քոդի հետ լիքը այսպիսի գյուղական բաներ են բերել։ Շատ է, Մենք անցյալ գիշեր չենք քնել, քնել եմ 2 ժամ։ Հիմա էլի նկարահանման մեջ ենք։ Յան, մտ խոսացեք էլի։ Սիրուն տեղ ենք անում։ Բան անում, ուզում եմ նենց անի, որ կարողանա բացի, այդտեղ որտեղ վախում ա, շատ վախ։ Ասում եմ բանը, ժողովուրդ, ասում եմ կարող կեսը խաշլամա անենք, կեսը խորոված։ Աշեսան ես KFC եմ սարքել։ Ընտանիքի անդամներով ենք, ելել ենք քաղաքից դուրս, կենդանիներով։ Սկսել ենք ոչխար պահել։ Դրոն եկավ, անջտի։ Ուզում եմ ջոգեմ տղես։ Արի բան եմ ասում։ Էս ենք մենք։ Այն դրոնը մոտիկանում է։ Շարունակում է նկարահանումները Գարիկի մոտ, Սոս Պալի, իմ գործընկերուհի գեղեցկուհի Անժելա Սարգսյան։ Ոնց ես կյանքս։ Սցենար եմ գրում։ Ուզում եմ լավ հոգեբանական տեսարան խաղամ, հետևաբար պետք է գրեմ, որ խաղամ։ Անժելա Սարգսյան, դու այս պահին այրվում ես։ Ինչ եմ անում։ Այրվում ես դու այս պահին։ I'm in fire, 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 fire։ Սիրուն բան կա թե, ֆոտո Շատ թե վիդեո։ կյանք վիդեո է, բայց մի հատ բան ասեմ, դու շատ գեղեցիկ ես, մի հատ խնդիր կա մենակ։ Աղաչում եմ քեզ, առավոտյան զարթնում ես, դեղերդ խմի, քեզ պրոստը խնդրում եմ ես։ Ինչ անեմ։ Դեղերդ խմի, դեղերդ։ Վերջացրեցին կինոն, ծափ տանք մի հատ իրան։ Բայց ոչ միայն մենք ենք վերջացում, այլև խումբն ա վերջացում, որովհետև կինոյի վերջին Բրավո, Շաչյան։ Մերսի, մերսի, մերսի։ Շատ, շատ։ Давай։ Կամերան պահում ա Հարութ Շաչյանը, կինոյի ռեժիսորը, հետո Արթուրը, Այմանը մեր օպերատորները, երկրորդ ռեժիսորը Անի Միսակյան, Դիանան գրիմյորը, դա բան արեք, ձեռքով արեք։ Ֆիլմի տնօրեն Ռոզը, Բեմադրում ա, երեխեք, բեմադրում ա։ Էդգարը։ Բեմադրեցիր, ապրես։ Ես էլ ուզում ասեմ հատուկ շնորհակալություն իմ լավ ընկերոջը Հարութ Շաչյանին, իմ լավ ընկերոջը Անի Միսակյանին, իմ լավ տաղանդավոր օպերատոր Արմանին, դա բարձր ծափ։ Մեր Արթուրին եմ ուզում։